Քանի որ ես չեմ մասնակցում տվյալ գործին, բնականաբար ես գործի մանրամասները չգիտեմ եւ չեմ էլ կարող ասել, թե տվյալ կնոջ կողմից հանցանք կատարվել է թե ոչ, եւ բնականաբար չեմ էլ կարող նաեւ անմեղության գլխավոր կազմը խախտել, բայց զուտ այն հանգամանքով պայմանավորված, որ կալանավորել են կնոջ եւ կալանավորել են զոհված զինծառայողի մորը, արդեն իսկ բացասական երևույթ է դա։ Ինչու, որովհետև օրենքը պետք է լինի ավելի մարդկային եւ օրենքը պետք է առանձնատուկ վերաբերմունք ցույց տա կնոջը, ավելի եւս նախկինում հանցանք չկատարած կնոջը եւ մի կնոջ նկատմամբ, որի որդին զոհվել է եւ բնականաբար նա կարող է նաեւ գործել է խորը հոգեբանական սթրեսի պայմաններում, եթե կատարել է ինչ որ արարք։ Ավելին կարող եմ նաեւ ասել, որ ըստ ինձ Աշոտ Փաշինյանի կողմից պետք է մեծահոգություն դրսևորվեր, անկախ նրանից, թե արդյոք նրա նկատմամբ Արևանգում կատարվել է որևէ ոտնձգություն կամ հանցանք կատարվել է թե ոչ, լինելով տղամարդ պետք է ավելի մեծահոգի գտնվեր եւ անձամբ ինքն էլ պետք է դատարանին խնդրեր, որպեսզի տվյալ կնոջ նկատմամբ ներողամիտ գտնվեին։ Ես նշեմ, որ նրա հայտարարությունը, այդ հայտարարությունը, եթե կայանեն կատարել էր հանցանք, նրան պատասխանատվությունից չէր ասատի, օրենքը միևնույնն է կգործի իր շրջանակներում, բայց ամեն դեպքում դրանով ինքը ցույց կտար, որ ինքը մեծահոգի է եւ կարող է նաեւ լինել ներողամիտ անկախ ամեն հանգամանքից, ինչը նաեւ ցանկալի է, որպեսզի բոլոր քաղաքացիները դրսևորեն այդպիսի վարկագից։ Գտնում եմ, որ կայանեն, եթե նույնիսկ կատարել է հանցանք, ապա նրա նկատմամբ տնային կալանքը լիովին բավարար կալանք էր եւ ազատազրկման ձևով կալանք տալը ճիշտ չէր եւ սխալ էր, եւ նորից եմ կրկնում, օրենքը չպետք է լինի դաշան, օրենքը պետք է լինի մարդկային եւ օրենքը պետք է հաշվի առնի բոլոր հանգամանքները կապված դեպքի հետ, եւ նոր միայն, եւ նաեւ նշեմ, որ եվրոպական դատարանի նախատեպային որոշումներից էլ է բխում այն հանգամանքը, որ կալանքը թա բացահայտ խափանման միջոց է եւ միայն բացահայտ դեպքերում պետք է դրանք կիրառվեն։ Այն ոչ թե պետք է լինի նորմ, այլ պետք է լինի բացառություն։ Սակայն ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում այն նորմ է եւ չգիտես ինչու դատարանները բոլոր խափանման միջոցներից գերադասում են առաջին հերթին խափանման միջոց կալանքը։ Ես նշեմ, որ այո, ցավոք սրտի երբեմն դատարանները տարբերակված եւ նախաքնության մարմինները տարբերակված վերաբերմունք են ցույց տալիս, ավելի աղմկահարույց, ավելի ծանր հանցագործությունների համար գրավով խապանման միջոցները փոխվում են կամ տնային կալանք է որոշվում, եւ ավելի մեղմ երբեմն հանցանքների համար հենց ազատազրկումը որոշվում է։ Այսինքն միատար մոդեցում դատարանների մոտ տվյալ հարցի վերաբերյալ չկա, իսկ նախաքնության մարմինը երբեմն ցավոք սրտի այո այնպիսի հանցագործությունների համար է նախատեսում ներողամտություն եւ թույլ տալիս ներողամտություն, որ չպետք է թույլ տար։ Ձեր այն հարցին նաեւ բանավոր հարցին անդրադառնամ, թե ոստիկանապետի կողմից անչափահասին ծեծելու դեպքում ինչու նրա նկատմամբ քրեական կորտ չի հարուց, կներեք, նրա նկատմամբ քրեական կորտը կարճվել է եւ նա պատասխանատվությունից ազատվել է, նշեմ, որ մեր քրեական օրենսգրքը ճիշտ է, թույլատրում է նման բան, այսինքն քրեական օրենսգրքի 81 հոդվածը նշում է քրեական պատասխանատվությունից ազատելը գործում սղճալու հիմքով։ Եվ բայացի մեջբերում կատարեմ, եթե առաջին անգամ է հանցանք կատարել, ապա կարող է ազատվել քրեական պատասխանատվությունից, եթե նրա կատարած արկը ոչ մեծ կամ միջին ծառայության հանցանք է եւ որի համար ինքը զղջացել է, համագործակցել է նախաքնության մարմնի հետ եւ հաշտվել է դժողի հետ, այս պայմաններում այո, դա կարող էին անել եւ դա ողջունելի է, երբ օրենքը նման դրսեւորում է թույլ տալիս ոչ մեծ կամ միջին ծառայության հանցավորությունների դեպքում, սակայն ոստիկանապետի պարագայում այս հոդվածը չպետք է գործեր, ինչու, որովհետև պաշտոնատար անձիկ, որոնք նման արարքներ են կատարում, առաջ են բերում մարդկանց մոտ իրավական համակարգի նկատմամբ
անվստահություն եւ անպաշտպանողության զգացողություն, այսինքն դա ոչ թե միայն վերաբերվում էր մեկ անձի, անչափահասին ծեծին, այլ դա ամբողջ հասարակությանն էր վերաբերվում եւ ամբողջ հասարակության մոտ շատ բացասական ազդեցություն է մնում, երբ որ պաշտոնյա անձը կատարում է տվյալ առարկը եւ պատասխանատվության չեն ենթարկվում։ Այսինքն, եթե սովորական քաղաքացին նման առարկ կարած լիներ եւ գործեր քրեական օրենսգրքի 81 հոդվածը ողջունելի կլիներ, բայց պաշտոնատար անձի պարագայում այն չպետք է կիրառվեր եւ նա պետք է կրեր պատասխանատվություն, որպեսզի հասարակությունը վստահ լիներ, որ ինքը պաշտպանված է։ Իսկ տվյալ պարագայում հասարակությունն իրեն անպաշտպան է զգում եւ անորոշության մեջ են, մտածելով, որ ցանկացած պաշտոնյա անձ կարող է իրենց հետ վերաբերվի անարտարացի եւ տվյալ պարագայում գործի նաեւ օրենքի սույն հոդվածը։ Տիկինյալը, մենք նաև շատ հաճախ այսպես տեսնում ենք, որ ոստիկանությունը խոշտանգում է քաղաքացիներին, ովքեր հայտնվում են ոստիկանությունում, եւ հետո տեսել ենք այսպես շոուներ, ձերբակալություններ ասֆալտին փռելով, իրենց ձևակերպումներով եմ ասում, ձեր գնահատականը ոստիկանության աշխատանքի վերաբերյալ, եւ արդյոք տեղին է, երբ իշխանությունը պատե անպատե ասում է բարեփոխված իրավապահ համակարգ։ Ուրեմն, մինչև 2018 թվականը մարդկանց մոտ վստահություն իրավապահ համակարգի նկատմամբ ընդհանրապես գոյություն չուներ։ Մարդիկ վստահ են, որ անկախ նրանից մեղավոր ես թե անմեղ, եթե հայտնվել ես ոստիկանությունում, կստիպեն, կպարտադրեն ծեծի միջոցով, այլ խոշտանգումների միջոցով, սպառնալիքների միջոցով, կստիպեն, որպեսզի չկատարածդ առարկներն էլ ընդունես։ Որքանով էր սա օբյեկտիվ, որքանով էր սուբյեկտիվ, ամեն դեպքում ոստիկանությունը կարողացել էր հասնել, չագերտավոր հասնել այնպիսի իրավիճակի, որ նրա նկատմամբ վերաբերմունքն այդպիսին էր։ 2018 թվականի հեղափոխությունից հետո բոլորը ոգևորված էին եւ նշում էին, որ ոստիկանը իրենցն է եւ հասարակության մի մասն է, իրենց եղբայրներն են, իրենց քույրերն են եւ պետք է որ գործեն միայն օրենքի տարին համապատասխան։ Սակայն, ինչպես տեսնում ենք, օր-օրի ոստիկանության գործողությունները բերեցին նրան, որ մարդկանց մոտ ավելի խորը հիասթափություն է ոստիկանության աշխատանքի նկատմամբ, եւ որից է մեկի մոտ հիմա համոզմունք չկա, որ ոստիկանությունը իրենց կարող է պաշտպանել, եւ նրանք մտածում են, որ ընդամենը այն ինչ անում են ձևական է, ցուցադրական է, եւ արտարությունը վերականգնելու կամ հանցագործությունները կանխարգելելու կամ հանցագործներին ձերբակալելու համար չէ ոստիկանությունը, այլ խոշտանգումների գործեր կարելու, սարքելու եւ նմանատիպ այլ անօրինական գործողությունների համար է։ Հիմա ցավոք սրդի, այո, ոստիկանությունը կարողացավ հասնել նրան, որ նրա նկատմամբ այդպիսի վերաբերմունք է ցույց տալիս հասարակությունը։ Իսկ առհասարակ կարող ենք ասել, որ ոստիկանությունը մշտապես ծառայել է օրվա իշխանությանը, գոնե մենք մի քանի օրինակներ ունենք։ Այո, ոստիկանությունը ծառայում է օրվա իշխանությանը, սակայն ոստիկանությունը պետք է ծառայի օրենքին եւ գործի միայն օրենքի տարին։ Շատերը պետք է օրենքին ծառայեն եւ օրենքի տարին համապատասխան աշխատեն, սակայն ցավոք սրտի, որքան որ տեսնում ենք, իշխանությունը փոխվում է, խոստումներ են տրվում, սակայն որից է մի բան չի փոփոխվում ստեղծված իրավիճակում, կապված իրավապահ համակարգի հետ։